Ez yer paygılız depke. Ekim üsür arabot. Mart tasningi arabot sen? Ha arabot. Ha inç? Jana öğeti komaner. İngaz kesin öğeti. Hela... Hela durs. Şunları açmayın. Dur ve açıca hela durs. Nail öyle on inç ha. Evet inç atın şunların kızım var. Lüsü var açı kisi yürel tesavvur. Ana gel. Bir an kamit mod katsa bence. Asıl etmeyin elirsin hiç korsa karar o bana o kapı var paknem tur şu şer tur paknem. Edebse mod işte. Etmeyin o her sabah vres. Veren kitsiz bana arayız. Gele. Ha. Bir an zero mod ime yani. O mod ile on tas konusuz var mı? Hangi ne lübera? Etmeyin bana. Şunu sasa bırak. Şunu bırak, enzi tuğat, yes paha. Artan hayrı kısalı haberi, hayrı kısalı laf. Oy, oy, artan, hiç. Çer bakın, bu da hayat. Hayatı mükür bırak, evet, paha mı da bu. Kan hayat et. Hedi onda kız tega pokfeles? Ha, tega pokfank, armavi, imam namlat. Ande pro ban sırs geçin hakat mıydı? Es ver kes muşa geçin sağalım çünkü ver gel anı olsun. Muşa geçin darı erku kartı mıydı? Asın ban çi yavun çıka erku yere kar ban alın. Daran hiç edo vekarın veri nere var? Tego pro geçin sizde. Sizde. İma bonsa bir çakat. Lava. Araş fahamı mat? Որոշանալով շատ լավ է։ Հրաշքով եմ փորձել։ Քան տարեկան է, 28 ինչ է։ Սուրիկ։ 22 տարեկան է։ Իսկ գելը գոմեր մտել թե։ Գյուղ։ Տուն, չէ, տուն էր մտել։ Հայատ ես տանը, հայատ դուրը վացուց է։ Վարութիս ներս։ Հայատ ես։ Մտել տանց վրատ կշեց։ Էլ յան նման դեպքեր եղել որ գելը գյուղ գա։ Շատ այս դեպքերը շքան վախ չի եղել։ Որ գյուղ մտնի, լուսի չվախենա, ասենք լուսը վառում ես, բդի փախտի։ Բայց լուսը գցում է աչքերում ես չէր փախնում։ Ես չէի կարող փախուս չկար որ փախտի դու մտնի, հայատ մտնի։ Հետ հայատի դեմ է շոշ վրա դեպքի։ Նա կամս թռո վարկյան է սեկունդների ընթացքում։ Վարկյան չի քաշել։ Գյուղապետը բանը իմացել են այս դեպքի մասին։ Գյուղապետը իմացելա հասարակությունը գյուղի կազմակերպել են գայլին հետևելով վրեժը մեքենան քշելա գայլի վրա, գայլը մեքենայից չի վախեցել։ Մտելա հարևանի ոչխարների մեջ, 5-6 հատ շուն ունի հարևանը։ Ոչխարի դեր այդ 5-6 հատ շունով չեն կարացել ոչխարին չի դուս բերեն, շներին վնասելա։ Մի քանի հատ շուն արդեն գյուղից բացակայել են, երևի պատճառը դա մի հատ գայլի բան չի, որ այդ շների մինա գտել են դրանց կտորները։ Եվ այդ հարևան եզդին, որ մի 4 հատ մեծ շուն ունի, այդ 4 շները վիրավորված են, ամբողջ գայլի վնասվածքներով ի վիճակի չեն։ Դա Բաղրամյանի շրջան Տալվորի գյուղ։ Հատկապես սուրիկի հայրներ շակարով հիվանդա ինքան հուզված էր, վախեցած էր, որ այսօր ի վիճակի չի, որ ինքը ստեղ խնամ իրեն, ես իրա հորեղ պայրում, ես եմ խնամ։